Քո աշքն ամենօր ուղերձների շարք, ճշմարտության արդարությունը, քո լույսն է մարդկանց առաջ։ Մենք շարունակում ենք հանիր հին մարդուն և հակիր նոր մարդուն անվանումը կրող շարքը, որը հիմնված է Եփեսացիս 4 գլխի 22-ից 24 հատվածի ուսումնասիրության վրա։ Ընթերցենք այդ հատվածը։ Հանեք ձեր վրայից հին ընթացքն ունեցող մարդուն, որ ապականված է խաբուսիկ ցանկություններով, և ձեր մտքով ու հոգով նորոգվեք ու նոր մարդուն հագեք, որ Աստծու պատկերի համաձայն է ստեղծված ճշմարտությամբ և սրբությամբ, որ արդարությունից է։ Սիրելի բարեկամ, երեկ մենք անդրադարձանք Աստվածաշնչից մի քաջալերական ճշմարտության, որը մեր մեջ Աստծու պատկերն ու նմանությունը վերականգնելու մասին էր, և նաև տեսանք, որ այդ ամենը տեղի ունենում, երբ մենք հավատում ենք Տեր Հիսուս Քրիստոսի ուսուցումներին, ապաշխարում ենք մեր սխալ ընթացքից, մեղքերի ներում ընդունում և սկսում ապրել Տեր Աստծու ակնկալած արդարության կյանքով։ Պողոս Առաքյալն այդ արդարությունը բնութագրում է երկու հատկանիշներով՝ ճշմարտություն և սրբություն։ Այսօր կանդրադառնանք դրանցից առաջինին, իսկ վաղը մեր այս շարքի վերջին ուղերձի մեջ երկրորդին։ Այս աշխարը ոտքից գլուխ թաթախված է կեղծիքի մեջ և ներծծված է ստությամբ։ Պատահական չէ, որ Տեր Հիսուսն այս աշխարի իշխան կոչվող սատանային բնութագրեց որպես ստության հայր։ Տես Հովհաննեսի ավետարան 8-րդ գլխի 44-րդ խոսքը։ Նրանից են ծնվել կեղծիքն ու ստությունը, և Աստծու թշնամին համոզել է մարդկանց, որ անհնարին է այս աշխարում ապրել առանց կեղծիքի ու ստության։ Եվ խավարի մեջ խարխապող այս անարդար աշխարում հանկարծ հայտնվում են մարդիկ, որոնք մերժում են կեղծիքի ու ստության մեջ ապրելը և նախընտրում են ապրել ճշմարտության մեջ, որ արդարությունից է։ Այս մարդիկ գտել են ճշմարտությունը, նրանք գիտեն, որ ճշմարտությունը Տեր Հիսուս Քրիստոսն է, նրա ուսուցանած սկզբունքները, նրա ապրած կյանքը և նրա կատարած մեծ գործը։ Ընթերցենք Հովհաննեսի ավետարան 8-րդ գլխի 31 և 32 խոսքերը։ Այդ ժամ Հիսուսն իրեն հավատացած հրեաներին ասաց. «Եթե դուք հավատարիմ մնաք իմ խոսքին, իմ ճշմարիտ աշակերտները կլինեք, կճանաչեք ճշմարտությունը, և ճշմարտությունը կազատի ձեզ»։ Տեր Հիսուսը որպես լույս եկավ այս աշխարի մեջ, որպեսզի լուսավորի մարդկանց, սակայն մարդկանց մեծ ամասնությունը մերժում է նրա բերած լույսը։ Տես Հովհաննեսի ավետարան 3-րդ գլխի 19-րդ խոսքը։ Տեր Հիսուս Քրիստոսի բերած լույսն ու ճշմարտությունը մերժողները տարբեր պատճառաբանություններ են գտնում. ոմանք կասկածի տակ են դնում Աստվածաշնչի ճշմարտացիությունը, ոմանք նախընտրում են մեղքի կյանքը, ոմանք էլ հավատացել են չարի հնարած ստությանը, թե առանց Քրիստոսի խոսքերին հավատալու էլ կարող են Քրիստոսին պաշտել։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, անկախ խավարի մեջ ապրող ու ճշմարտության արդարությունով դեռ չլուսավորված մարդկանց արձագանքից, մենք, Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերին հավատացողներս, պետք է դառնանք Քրիստոսի լույսը այդ մարդկանց համար։ Մեր ապրած կյանքը պետք է արտացոլի Տեր Հիսուսին ու նրա ճշմարտությունը։ Ցանկացած իրավիճակում, որքան էլ բարդ լինի ճշմարտության մեջ մնալը, որքան էլ կորուստներ կրենք ու հալածվենք, մենք պետք է մերժենք ամեն ստությունը և հեռացնենք կեղծիքը մեր կյանքերից։ Աղոթում եմ, որ քո կյանքում հին ընթացքն ունեցող բնույթն այլևս տեղ չունենա, այլ նոր մարդը գործի, որ ստեղծված է Տեր Աստծու պատկերի համաձայն, ճշմարտությամբ և սրբությամբ, որ արդարությունից է։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ, շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։